Անենք ինձ համար շատ թանկ մարդա։ Այնպիսի զգացողություն ոնց որ քույրս լինի։ Ճիշտ է, ես այդ զգացմունքը երբևիցե չեմ ապրել, բայց տենց եմ զգում։ Արամը իրականում Գարագին հորաղբոր տղան ա, ոչ թե Լևոնի։ Արամ, ոնց։ Սրա մասին գիտենք մենակ Սաթենը, Լևոնը ու ես, էլ ոչ ոք։ Ես սպասելու ոչ մի բան չունեմ։ Ես շաբաթվա վերջ գնում եմ ու վերջ։ Մարիջան, այդ երեխան համ հայր ա պետք, համ մայր։ Այդ երեխան իմն ա ու ես ավելի լավ գիտեմ, թե ինչ ա պետք իմ երեխուն։ Պետ անվտանգությունը մտածում եմ նույն կերպ։ Ու մանդերին ողջ առողջ իրա ձեռքը գցելը, դա իր համար ամենակարևոր գործն ա։ Լավ թիքայա։ Մենք փոքր, աննշան, բայց շատ կարևոր բան ենք բաց թողել։ Աննշան, բայց կարևոր։ Ամենից տեղյակ է, զանգում եմ, չի պատասխանում։ Չէ, ճիշտ ասաց։ Շուտով ամեն ինչ պարզ կլինի, Արինա ջան։ Շատ ուշացած հավատ։ Չի զանգեցիր։ Զանգում եմ, պատասխան չկա, չի վերցնում։ Գնում եմ Գարագին հորաղբոր տուն։ Դե պարզ ա, մեր տանը… Լավ, Սատ ջան։ Դեղ Մարին լավ չի, Գարագին ասեց, որ թույլա նորմալ չի սնվում, դե Գարագին այդպես ասեց, լավ Սատ չեմ ասում, որ նեղվես, եսա գրեմ, որ հենց հասնի թողին զանգի մի անգամից, կամ գոնե գրի, երկու բար, որ ես հանգիստ լինեմ էլի, անեմ ու կգամ, հա։ Լավ Արինե մեջ է Սատի ամեն ինչ։ Հիմա պատասխանի։
Սանջատեց։ Չեք ուզում իջնեք։ Հասել ենք։ Ինձ եք հարցնում։ Դե, ես ես կողմերում ճիշտ ասած առաջին անգամ եմ լինում։ Ինձ ասել են, որ մի աղջկա պետք է բերեմ, հասցեն տվել են այս ատումը։ Լավ, շնորհակալ եմ։ Հայմ ոնց եղակապ էր, նորմալա ձեր մոտ ամեն ինչ։ Անին չկա։ Ոնց չկա, իրար հետ չէիք։ Իրար հետ էինք արեք, ջուր ուզեց, կանգնեցի գնացի խանութ, են տանտեր խանութում էլ հերթ էր։ Մինչև այդ ջուրը վերցրեցի, հետ եկա, դուռը բացեմ, տեսնեմ չկա։ Վիճել եք։ Չէ ախպեր, ինչ վիճել։ Աչքիս էլի նամակ ա եկել։ Ինչ նամակ։ Դե հոր մեյլից նամակ էր գալիս իրան, չէ։ Մի րոպե։ Արեք հետո էլի կխոսանք, աղբոր պես սպասի, մի հատ դուրս գամ տեսնեմ մարդկա, որ տեսել է այս ավտոյի մոտ ինչ է կատարվել։ Այս կողմերնը ոնց նայեցի, մի հատ կամերա չկար ձևի համար, որ գոնե նայի ինչ է եղել։ Հասկացա, դու տեղը տասա, ես գամ իրար հետ գտնենք։ Հա, այդ տեղը գիտեմ, լավ էլ մոտիկա, լավ վերջ գալիս եմ։ Չգիտեմ, ապեր, ինչ-որ մեքենա է եղել, հետ կնոջ ասելով, հետ մեքենան եկել է իմի կողքնա կանգնել, մի հատ աղջիկ դուրս է եկել, նստել է այդ մեքենան։ Հետո։ Էլ ինչ հետո, մեքենան գնացել է։ Լավ, իսկ համար, մակնիշ։ Դե տարիքով կին էր, մեքենաներից ինչ պիտի հասկանար։ Ասեց խանութ գնալուց է եղել, տեսել է այդ ամեն ինչ, հետո հետ գալուց էլ արդեն ես եմ իրան տեսել, հարցրել, այդքան բանը պատմել եմ։ Իսկ եթե տղամարդ լիներ։ Դե եթե տղամարդ լիներ, համարները չգիտեմ, բայց գոնե մեքենայի մակնիշը կհիշեր։ Ես հաստատ իմ մտածածն ապել, էլի նամակ ա ստացել, վերակացել, նստել է այդ մեքենան։ Դե հիմա դու ասա, որտեղ գտնեմ հիմա այդ աղջկան։ Գուրգենին զանգել ես։ Չէ, դե Գուրգենը ինչ պիտի անի։ Այ Գարեգինը ինձ թվում է հեսա ուրվորակը զանգի ինձ, ինչի չէ, նաև Լևոնը։ Գիտեին, որ քո հետ էր։ Գարեգինն ստուն պիտի գնար։ Ոնց էլ չլինի, Գարեգինին տեղյակ բաց կլիներ, որ գնալու է։ Դե Լևոնին էլ դիասեր, որ գնալու է Գարեգինն ստուն ու կարող է այդ ընթացքում ասել է, որ այդ բանին իմ է դարվել։ Ապեր, արի ինձ լսի, խնդրում եմ, զանգի Գուրգենին։ Thank you.
Բարի։ Ասա ինձ, դու լավ չես? Լավ եմ, պապ։ Ուղղակի երազ տեսա վերթրա։ Չէ, երազը չգիտեմ, բայց դու ես երկու օր մի տեսակ ես, դա հաստատ։ Պապ, չէ, լավ եմ, ուղղակի չգիտեմ եղանակից հա մտքերից։ Քնում ես, քնես։ Դու չես քնում։ Անին եմ սպասում, զանգեց գալիս է։ Ինչի ժամը քանիս է։ Դե Միքայելի հետ է, խնդիր չի։ Ուզում ես թեյ խմենք։ Հա, ես կդնեմ։ Համել քո հետ խոսելու կարևոր բան ունեմ։ Հա, դե լավ, դե արի։ Ոնց է Արամը։ Գնաց քնեց։ Մինչև քո գալը ինձ հետ ճաշեց, հետո գնաց քնեց։ Այսքան շուտ։ Տխուր ես շատ։ Հարցեր չտվեցի, բայց մի երկու բան բերանից թռցրեց։ Մարիի հետ են վիճել։ Կհավատաս թե չէ, բայց ինձ թվաց այս անգամ իմ պատճառով չի եղել վեճը։ Մարիի։ Չնայած հիմքը ես եմ, դա էլ չեմ բացառում, բայց ինձ թվում է այս անգամ Մարին ինչ-որ երևի աղջիկ է, ավելորդություններ է դուրս տվել, հունից դուրս է եկել Արամն էլ։ Բան չես ասում։ Ինչ ասեմ, Սաթ, դու ամեն ինչ ինձ լավ հասկանում ես։ Ես սպասում եմ երբ ես մեջդ ուժ գտնելու, որ հենվես ինձ ու… Ռևոն, Անին քեզ չզանգեց, խոստացել էր, չէ՞, որ տեղ հասնի պիտի իմաց տա։ Չէ, երևի Մարի հետ խոսքով են ընկել, մոռացել է։ Հեսա ես կզանգեմ։ Անջատվացա։ Մարդ կոցն է երևի նստել։ Մի տասը ռուբլի կսպասեմ, եթե հերի անջատված եղավ, Գարեգինին կզանգեմ։ Սուրճ սարքեմ։ Սարքի։ Ասում ես, մի քանի ժամ իրար հետ եք եղել։ Այնպիսի խոսակցություն չի եղել, որ իրար հետ համաձայնության չգաք։ Դե չէ, էլի Գուրգեն ջան, չէ, ես ու Անին իրար հետ ոչ մի խնդիր չունենք։ Միքայել ջան, ձեր ընտանիքները իրար տեսնել չեն ուզում, վեր ասում ես խնդիր չունենք։ Դե հա, էլի չեն ուզում տեսնել իրար, բայց ես ու Անին ընդհանուր հայտարարի ենք եկել։ Չնայած նրան, որ մեր ընտանիքները դժբախտ պատմություն ունեն, պիտի ամեն ինչ անենք, որ այդ ամեն ինչը մեր հարաբերությունների վրա չազդի։ Դե ինչ ասեմ, հալալա ձեզ։ Լավ, բայց ինչի Անին պիտի նստեր ուրիշի մեքենա իր ոտքով ու գնար, ու քո հեռախոսա զանգերին էլ չպատասխաներ։ Դե ասում եմ, չես լսում, մոռացել ես են ծրարի մասին, որ իրամ պիտի փոխանցեին։ Չէ, չեմ մոռացել, հիշում եմ, ասա։ Այն ժամանակ իրան ժամադրեցին սրճարանում ու ասացին, որ գնա մենակ ու այդ հանդիպման մասին ոչ մեկի ոչ մի բան չասի։ Ու դու մտածում ես, որ… Չեմ մտածում, ես վստահ եմ, վստահ եմ, որ ես նույն ձեռագիրն է։ Այն ժամանակ երկու ուժ էր աշխատում, մի կողմը փոխանցեց այդ փաթեթը, իսկ մյուս կողմը փորձում էր Անին խեղդել ու խլել այդ անտերը։ Գուրգեն, բան կա, որ գիտես չես ասում։ Ասի Միքայել, լավ է, որ Արեգը այստեղ չի, բաց խոսենք։ Խոսենք։ Ասի, որ դու ձեր տանը պարկած էիր, ես հորդ հետ խոսակցություն եմ ունեցել։ Ու ասաց, որ Մանթաշյաներով ռուսական պետանվտանգությունն է հետաքրքրվում։ Դե հա, ինձ էլ ասել։ Իսկ չի ասել ինչի համար։
Հա, խոսի Միքայել։ Մենք ժամանակ չունենք։ Ասելա որ Հարութ ու Մանվել Մանթաշյանները կրկնակի գործակալներ են եղել։ Դրա համար իրենց չեն սիրում։ Հա, Գուրգեն, խոսա։ Միքայել, դες այս խոսակցության մասին ոչ մեկ չի իմանա, խնդրում եմ ասա։ Լուրջ, շատ լուրջ կասկածներ կա, որ Մանվել Մանթաշյանը ողջ է։ Դու հասկանում ես, չէ, ռուսները ամեն ինչ կանեն, որ Մանվելը իրան ձեռք ընկնի։ Դե հա, պարզ է, հասկանալի է, բայց անին… Մանթաշյանների ընտանիքը լիքը մութ էջեր ունի, ու այդ մութ էջերը չեմ հասկանում, ինչի պետանվտանգությունը չի ուզում, որ Մանթաշյանները իմանան։ Դե անինել ենքանով ախառը դրա մեջ, որ ինքն է փորձում բացահայտել այդ մութեջերը։ Սա տարբերակներից մեկն է։ Երկրորդ տարբերակն էլ չի բացառում, որ Մանթաշյանների ընտանիքը խոշորացուցի տակ է։ Մարդ ես կարող է Մանվելը որոշել գա հանդիպի իր ընտանիքի հետ։ Իսկ անինել ակտիվ է, մի քանի անգամ աչքի է ընկել։ Լավ, հասկացա, բայց արի սառը գլխով էլի։ Արի։ Այս վերջին շրջանում անին ոչ մի բան չի արել, այլ կերպ ասած քիթը ոչ մի բանի մեջ չի մտցրել։ Վստահ ես։ Դե ինձ թվում է հա։ Լավ, ենթադրենք։ Հետո։ Դե հետո այն, որ այսօր շատ անսպասելի իր հետ կապ են հաստատում։ Ով կարա լինի դա ըստ քեզ։ Դե կամ ինչքան էլ աբսուրդ թվա Մանվել Մանթաշյանը, կամ էլ իր կողմից ուղարկված ինչ-որ մեկը, կամ դե եթե անին ոչ մի բան չի արել, ինչի պիտի փորձեն իրան արանքից անել, հա։ Լավ, ենթադրենք Մանվելն էլ եկել է ու որոշել է ինչ, անի հետ հանդիպի, եղբայրները չէ, անին։ Դե կամ էլ անին ուրիշ բանի մեջ է մտել, ուղղակի դու տեղյակ չես։ Հա, նոր բան կա։ Ոչ մի բան։ Այդ մեքենան ոչ մեկ էլ չի տեսել, բայց ասում են հակառակողմից դուրս գալու ճանապարհ կա, միգուցե ճանապարհով է դուրս եկեմ այրուղի։ Ո՞վ եք դուք, ինչի համար եք ինձ այստեղ հրավիրել։ Մենք ավելի շուտ պիտի հանդիպեինք, կներես, որ այսպես ստացվեց։ Չասացիք ո՞վ եք։ Այն մարդը, ով քեզ առաջարկեց գալ Հայաստան, որպեսզի գտնես արմատներդ։ Այն մարդը, որ հետո պիտի հանդիպեր քեզ, որովհետև քեզ էր ճանաչել որպես օրինական ժառանգ։ Thank you.
Պապ շատ լավ կուրսեր են։ Ու եթե հիմա ձերքիցս բաց թողնեմ, չգիտեմ էլ նման հնարավորություն երբ կունենամ։ Երբ են սկսվում դասերը։ 10 օրից։ Դրա համար ուզում եմ ավելի շուտ գնամ, որ մի քիչ քաղաքին ծանոթանամ։ Ուտած։ Պապ։ Մարի ջան, արի էս մեկը բաց թող, հա։ Պապ, բայց էս քո շտապողականությունը ինձ դուր չի գալիս, Մարի ջան։ Տպավորությունն է, որ րոպե առաջ ուզում ես թողնել երկիրը։ Բայց ես դա չեմ էլ ժխտում, պապ։ Իսկ ինչ նա խնդիրը։ Օր առաջ այստեղից փախնելը ու նոր կյանք սկսելը։ Իսկ չես ուզի այստեղ ամեն ինչ տեղն ընկնի, ամուսնանաս քո սիրած տղամարդու հետ ու… Չէ, պապ։ Մարի, ինչ ա կատարվում քեզ հետ։ Ես չեմ ուզում ամուսնանալ։ Ես հասկանում եմ, որ դու շատ բաների միջով ես անցել, հիասթափություններ եղան քո կյանքում, բայց հավատա… Պապ, խնդրում եմ, արի փակենք այս թեման, լավ։ Ես ընդամենը ուզում եմ գնամ երկրից, սովորեմ, կարող եմ, չէ։ Դու ինձ խոսք ես տվել։ Յա, ես իմ խոսքից հետ չեմ կանգնում, բայց երկու բայց կա։ Ու որոնք են այդ երկու բայցերը։ Նախ նորմալ տոնով խոսիր ինձ հետ, վերջերս շատ կոպիտ ես խոսում, այդպես չի կարելի, Մարի ջան։ Կներես։ Եվ հետո Սեդայից նույնպես ներողություն կխնդրես։ Սեդայից։ Հա, Սեդայից։ Դու չես մոռանում, չէ՞, որ Սեդան մեր տան հենց այնպես միայն աշխատողը չի։ Նա մեր ընտանիքի բարեկամն է ու վերջիվերջո մի մոռացի, որ նա փոխարինել է մորդ։ Լավ, բայց կասես բայցերը որոնք էին։ Նախ ուր էլ գնաս քո այդ դասընթացներով։ Պարզա չէ՞, որ ես կողքիդ եմ լինելու։ Ծանոթանանք քաղաքի հետ, համալսարանի, հետո տուն կվարձենք մի հարմար տեղ։ Նաև հասկանում ես չէ՞, որ ես քեզ այդտեղ մենակ չեմ թողնի։ Պապ, լավ էլի, ես երեխա չեմ։ Երեխա ես։ Դու գիտես, որ ես մի քանի բիզնես ունեմ այստեղ ու չեմ կարող միանգամից թողնել այդ ամենը ու քեզ հետ միասին գնալ Եվրոպա։ Որ առաջ պիտի նրանց զգուշացնեմ, տեղյակ պահեմ, հասկացի, դա մեր ապրոստի միակ միջոցն է։ Հակառակ դեպքում մենք չենք կարողանա մեզ թույլ տալ այն ամեն, ինչ հիմա ենք թույլ տալիս։ Հասկանում ես, չէ՞։ Եվ երկրորդը։ Դու հիմա ֆիզիկապես այն վիճակում չես, որ վեր կենաս ու օտար երկիր գնաս։ Ու այն էլ տուն վարձես այնտեղ ու մենակ ապրես։ Պապ, ես այնտեղ շատ արագ խելքի կգամ։ Չէ, աղջիկ ջան, միևնույն է, ես քեզ չեմ թողնի։ Դու նախ այստեղ խելքի կգաս, հետո նոր մենք կգնանք։ Լավ, որ դուրդ չի գալիս, դա պարզ է, բայց հուսով եմ հիմա, որ գնում ես սենյակ, քրնելու ես և ոչ թե լացած լինելու։ Չէ՞։ Դեռ չի եկել, բայց հանգիստ եմ, որովհետև Միքայելի հետը։ Գարեգին, դու խելքդ հացի հետ ես կերել։ Ես քեզ թերեկը ինչ ասեցի, դու հիմա ինձ ինչ ես ասում։ Լևոն, ձայնը ցածրացրու, կհանգստանաս, հետո կզանգես, կխոսենք։ Չանջատես։ Լսի, դու այդ Միքայելի հեռախոսի համարը ունես, չէ՞։ Եթե իրաններ չունես, հորինը հաստատ կունենաս։ Մի հատ զանգի ճշտի որտեղ են։ Լավ։ Ասում եմ Միքայելի հետը։ Գելի գլխին ավետարան ես կարդում, ասում եմ ոչխարը սարը բարձացավ։
Լևոն ջան, հանգստացի, խնդրում եմ։ Ինչ հանգստանամ, Սաթեն։ Անին չկա, հասկանում ես։ Չկա։ Դու քեզ լսում ես։ Ինչ անշանակում անին չկա։ Լսում ես։ Փերախոսը անջատվել է կամ էլ չգիտեմ, ասենք, ճուր ուրիշ բան։ Ուրիշ ինչ, Սաթեն։ Ինչ։ Հանգիստ, Լևոն, հանգիստ։ Ինչ։ Ինչ պիտի լինի անին, եթե ինչ որ բան գիտես, խոսա։ Հա, փաստեր ես ուզում։ Դուք փաստեր շատ եք սիրում, չէ՞։ Փաստ ունես, չէ՞, ճուր եմ փաստ։ Ես հիմա քեզ թեյ կպատրաստեմ։ Այդ ընթացքում էլ Անին կամ Միքայելը կզանգեն։ Երանի մեզ։ Բայց ճիշտ է, որ այս ժամին Գարեգինի տուն գնալը։ Չգնալն է սխալ։ Ձեզ Գարեգինը։ Հեռախոսով շատ բան չխոսես, ասա որ գալիս ենք։ Ինչ ասեմ, որ Անին։ Չէ, ոչ բան չասաս։ Ձեզ Գարեգին ջան, մենք ճանապարհին ենք, գալիս ենք։ Նստի Անի ջան, նստի։ Բոլոր հուշումները սկզբում հաղորդագրությունների տեսքով, հետո հորս մեյլի։ Ձեզ իմ հոր մեյլի գաղտնաբառը ո՞ր տեղից։ Կասեմ, բոլոր հարցերիդ կպատասխանեմ։ Թեյ, սուրճ։ Ջուր, եթե կարելի է։ Իհարկե։ Այսինքն, փաթեթը դա էլ եք դուք ուղարկել։ Ես եմ ուղարկել։ Ջուրը բերեմ, հա՞։ Մեղք ունեցել է չէ՞ թե։ Արինա, շատ եմ խնդրում, ինձ հիմա մենակ թող, մենք հետո կխոսենք։ Ես ուղղակի ուզում եմ կողքիդ լինել, դու կարող ես ոչ մի բան չասել, լսում ես, ուղղակի կողքիդ լինել։ Խնդրում եմ, ինձ մենակ թող։ Ես ինչ թղթեր ես բերել։ Էլ ինչ գիտես։ Նե ասում են, որ այդ թղթերը կբացահայտեն իր պապի ու Մանթաշյանների պապի հնարավոր կապը։ Եմ երկու խոսքով էլ ասաց, ինչ կապի մասին կարա խոսք լինի։ Եթե հիմա լավ չի, ուրեմն հաստատվել է։ Ախր զարմանում եմ, միայն ինչին էր պետք։ Չէ լուրջ, դրա համար իրան ինչ-որ մեկը շնորհակալություն հայտնելու։
դա ինքը իր համար է արել, ոչ թե ինչ-որ մեկի, հետ իրան էր պետք, ինքն էր ուզում իմանալու, հիմա սենց տառապում է։ Ջուր բերեմ։ Չէ, պետք չի, գիտես, ես չեմ հասկանում ինքը ոնց կարա իրան մեղավոր զգա իրա պապիկի արարքների համար։ Ես հիմա չեմ արդարացնում, բայց Հետլերի ուրիշ ժամանակներ էին։ Ու հետո գիտես, էդ պապիկն էլ իրանը ստացավ, մեկ-երկու տարի հետո էլ իրան գնդակը արեցին։ Պետք է գտնել Միկային, դե ինձ կարող ուզի խոսի հետը կամ չգիտեմ։ Հա, չէի մտածել, գիտես, զանգեմ։ Զանգեք։ Բայց հեռախոսս ներքևն է։ Ես այստեղ եմ, դուք հանգիստ գնացեք։ Դու ստեղ կանգնի, ես վերցնեմ կամ, հա։ Լավ։ Կասես մի բան։ Ինչ ասեմ։ Ասում է զանգեցի Միքայելի հետ ճանապարհին է։ Ու ինչ ես անհանգստանում, ճանապարհին էլ գնում են տուն։ Հո 16 տարեկան երեխա չէ՞ ինպես ես խառնվել իրար։ Այսինքն Սաթեն, դու մտածում ես, որ ես անհանգիստ եմ, որտեվ դուրսը մութ է արդեն, հա։ Ահա լավ, քո հետ խոսելու անիմաստ արդեն։ Ես անհանգիստ եմ, որտեվ Միքայելի հետ է։ Այդ մեկը դու պիտի չասեիր, իրավունք չունեիր։ Հա որ։ Հա։ Որովհետև այսքան ժամանակ անեն ինչքան պրոբլեմի մեջ է հայտնվել, Միքայելը կողքն է եղել։ Դե լավ է, Միքայելին ուրեմն պետք է մի հատ մեդալ տալ, հորն էլ շնորհակալագիր գրել, որ այդպիսի իդեալական զավակադաստի արակել։ Բարի գիշեր, Լևոն։ Բարի գիշեր, Սաթ։ Բանին ուրա։ Միքայել, Անիս ուրա։ Ձած Գարեգին, Անին մեքենայի մեջ էր։ Միքայել, Անիս ուրա, Միքայել… Անուշ լինի։ Գոնե մի քիչ հանգստացար։ Մի վախեցիր, ես քեզ չեմ վնասի։ Չեմ վախանում։ Ուղղակի կներես, որ այսպես… Պարզապես ոչ ոք չպետք է իմանա, որ մենք հանդիպել ենք։ Լավ, բայց… Կասեմ, քո բոլոր հարցերին կպատասխանեմ։ Շատ լավ։ Բայց սկզբի համար ինձ կասեք, դուք ով եք։ Քո հոր եղբայրը, Մանվել Հովանեսի Մանթաշյանը։ Ես արդեն խնդրել եմ հորս ընկերոջը գտնի պապուս գործերը, դրանից հետո արդեն ինձ համար պարզ կլինի մեր ու Մանթաշյանների ընտանիքների պատմությունը։ Բացի ԿԳԲ-ի գործակալ լինելը, ես նաև ուրիշ երկրի գործակալ եմ։ Լևոնն է, երևի սիրտը մի բան զգացել է։ Խնդրում եմ, ոչ մի բան չասեք։ Չեմ հասկանում, որն է պատճառը։ Ոչ է։ Դու էլ լավ գիտես, որ Գարեգինը երբեք ինչ-ինչ, բայց փողերին ուշադրություն չի դարձրել։ Փողին, հա, այստեղ մեծ փող է։ Սկզբում ճիշտ ասած մտածում էի Արեգի հետ խոսեմ,
Բայց որքան հետևեցի, հասկացա, որ արագի շատ զգացմունքային է։ Իսկ զգացմունքայինությունը մեր գործում խանգարում է, թե դու լավ գիտես։ Այսինքն, արագին բացառում ես, մնացածը Անի հետ ես անելու։ Անինա։ Անի։ Ես գնում եմ արագին հորեղբորտում, հարավության կզանգեմ, հիմա հոգնած եմ։ Constipé, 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 constipé.